Սիրելի ժողովուրդ, Հիսուս Քրիստոսի հրաշափառ Հարության տոնի Սուրբ Զատկի ճրագալույց է, եւ ես արդեն իսկ հաստատված ավանդույթի համաձայն ցանկանում եմ բոլորիդ Սուրբ Զատիկը շնորհավորել Սաղմոսով։ Սաղմոս համար 5, աղոթք ապահովության համար, դպրապետին ժառանգորդների մասին Սաղմոս։ Ականջ դիր իմ խոսքերին, Տեր, եւ ուշ դարձրու աղաղակիս։ Ընդունիր ձայնն աղոթքներիս, թագաւոր իմ եւ Աստված իմ։ Աղաչում եմ քեզ, Տեր, որ առավոտյան լսես ձայնն իմ, առավոտյան պատրաստ կլինեմ քո առջեւ կանգնելու։ Դու անօրենություն կամեցող Աստված չես եւ քեզ մոտ չարամիտներ չեն բնակվում, թող հանցագործները չապրեն աչքիդ առջեւ։ Դու ատեցիր անօրենություն գործողներին, կործանում ես բոլոր ստախոսներին, արյունահեղ եւ նենգ մարդուց գարշում ես, Տեր, իսկ ես քո ամենաառատ ողորմության շնորհիվ կմտնեմ տունդ եւ քեզ վայել ակնածանքով կերկրպագեմ սուրբ տաճարիդ մեջ։ Տեր, արդարությամբ քո առաջնորդիր ինձ։ Իմ թշնամիների պատճառով ուղղիր իմ առջև ճանապարհները քո, քանզի նրանց բերանում ճշմարտություն չկա եւ նրանց սրտերը ունայնացած են։ Գերեզմանի պես բաց են կոկորդները նրանց, իսկ լեզուները լի նենգությամբ։ Դատիր նրանց, Աստված, որ ետ կանգնեն իրենց մտքերից։ Իրենց անչափ ամբարշտության համար վանիր նրանց, քանզի դառնացրին քեզ։ Թող ուրախանան բոլոր նրանք, որ հույս են դնում քեզ վրա, հավիտյան թող ցնծան եւ դու ապրես նրանց մեջ։ Թող պարծենան քեզնով քո անունը սիրողները, քանզի դու պիտի օրհնես արդարին։ Տեր, քո սպառազինությամբ պաշտպանեցիր մեզ։ Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։